Արցախը պատմականորեն հայոց ամենահին ու հարուստ հոգևոր կենտրոններից է։ 5000 գործող վանք եւ եկեղեցի են ունեցել։ Հայտնի է Գանձասարի կաթողիկոսությունը։ Խորհրդային շրջանում բոլոր սրբավայրերը փակվել են։ 1989 թվականին միայն Վազգեն առաջին կաթողիկոսի հայրապետական կոնդակով Արցախի թեմը վերաբացվեց։ Թեմի գործունեության տարածք են հաստատվել Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը եւ հարակից հայկական շրջանները։ Ուղիղ 25 տարի անց Վարագասուրբ Խաչի տոնին Գանձասարում նշվեց Արցախի թեմի վերաբացման 25-ամյակը։ Սուրբ պատարագին եւ հաջորդող միջոցառմանը մասնակցելու էին ժամանել Լեռնային Ղարաբաղի նախագահ Բակո Սահակյանը, Արցախյան ազատամարտի հերոսներ, ուխտավորներ տարբեր երկրներից։ Պատարագիչը Շիրակի թեմի առաջնորդ Միքայել Եպիսկոպոս Աջապահյանն էր։ Արցախի թեմի կայացման գործում առաջնորդ պարգև արքեպիսկոպոս Մարտիրոսյանին աջակցել են Միքայել և Վրթանես սրբազանները, Տեր Մկրտիչ քահանա Թովմասյանն ու Տեր Թադևոս քահանա Գևորքյանը։ Բոլորս երիտասարդներ էինք և չէինք հասկանում, որ ինչ պատիվ, ինչ առաքելություն, ինչ մեծագույն շնոր տվել է մեզ Աստված կատարելու համար այն, ինչ ինքը որոշել էր։ Սարգալակներ չունեինք այն ժամանակ, մեծաթիվ հոգևորականներ չունեինք, համեստ պայմանների մեջ, շրջափակման պայմանների մեջ, սովի դժվարությունների պայմանների մեջ ծնվեց, վերածնվեց Արցախի թեմը։ Համազգային շարժման սկզբում պատերազմի տարիներին մինչև հաղթանակ ու դրանից հետո էլ հայ հոգևորականն Արցախցի զինվորի կողքին է։ Թեմի 25-ամյակի առիթով Արցախյան պատերազմին մասնակցած եւ զինված ուժերում հոգևոր ծառայություն իրականացրած հոգևորականներին խրախուսելու նպատակով Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանի հրամանագրով Գարեգին Նժդեհ մեդալով պարգևատրվեցին Միքայել Եպիսկոպոս Աջապահյանը, Վրթանես Եպիսկոպոս Աբրահամյանը, Մկրտիչ քահանա Թովմասյանը, Գրիգոր քահանա Մարկոսյանը, Մինաս քահանա Մովսիսյանը, Բարսեղ քահանա Անդրյանը, Մեսրոպ քահանա Արամյանը։ Նախարարը արժեքավոր նվերները հանձնել Պարքև արքեպիսկոպոս Մարտիրոսյանին եւ Հովանես քահանա Հովանիսյանին։ Շուշիի ազատագրումներ, երբ որ բոլոր տղաները ղեկավար կազմը օրդնություն ստացան սրբազան, Պարքև սրբազանից եւ ինչու՞ չէ, նաեւ եթե նկատել եք, գրոհող տղաները բոլորի մեջքերին խաչ էր նկարված։ Եվ կարծում եմ, սա խորհրդանշական է հենց դրանով, իսկ Արցախի գոյապայքարի ժամանակ այս Գանձասարի վանական համալերը, որը հենց եղել է առաջնագծում, երբեք չի դադարել պատարակներ մատուցելու մինչև վերջնական հաղթանակ։ Տոնի կապակցությամբ ամենայն հայոց Գարեգին II կաթողիկոսի կոնդակով Արցախի թեմի բարերար Գրիգոր Հայրապետյանը պարգևատրվեց Սուրբ Ներսես շնորհալի շքանշանով։ Պատարագից հետո հանդիսավոր միջոցառմանը Լեռնային Ղարաբաղի նախագահ Բակո Սահակյանը Արցախի թեմի առաջնորդ Պարքև արքեպիսկոպոս Մարտիրոսյանին շնորեց Արցախի հերոս բարձրագույն կոչում եւ ոսկե արծիվ շքանշան։ Իր խոսքում նախագահը կարևորեց եկեղեցու դերը հայ ժողովրդի եւ Արցախի կյանքում, ընդգծելով, որ առանց մայր եկեղեցու անհնար կլիներ պահել հայ ինքնությունն ու ավանդույթները, հասնել հաղթանակների։ Մարդ, ով իսկապես դարձել է Արցախը խորհրդանշող կերպարներից մեկը, արդեն 40 դար է, ինչ նա հայրենամվեր ու ազգանպաստ առաքելությունը իրականացնում մեր այս Սուրբ հողում։ Աստծո նախախնամությամբ նա հայտնվեց Արցախում մեր ժողովրդի համար ամենաճակատագրական պահին, երբ այստեղ որոշում էր համայն հայության ապագան։ Եկավ վերակառնելու հայ առաքելական եկեղեցու կարևորագույն կառույցներից մեկը, որը դարեր շարունակ եղել է ողջ տարածաշրջանում քրիստոնեության հիմնական օջախներից և հայ ազգային ազատագրական պայքարի կենտրոնը։
Մենք մեր զինվորների կողքին ենք եւ ամեն օր մեր հոգեորականները այցելում են առաջիկից, գոտեպանում եւ միշտ լաղոթում ենք իրենց համար։ Մենք էլ իրանցից ենք ոգի ստանում, էդ էլ ասեմ անկեղծ օրեն։ Իրանք էլ են մեզ գոտեպանում։ Բարդ է, 25 տարի ապրել մի ինձ համար օտար միջավայրում, որտեղ ես Ղարաբաղցի չեմ։ Բայց բոլոր դեպքերում կարող ես վստահ ասել, որ հենց Ղարաբաղում իմացար ինչ բան անգերոջ ուս զգալը։ Այնց էս ամենը պարգև սրբազանի շնորհքն է, որ թեմը գոյատևես, թեմը ապրես, թեմը դեր գոյատևելու է ու ապրելու է, որովհետև մենք առանց պարգև սրբազանի հաստատ ոչ մի բանի չենք հասնի։ Այսօր Արցախում արդեն կառուցված եւ վերանորոգված մոտ 32 եկեղեցի եւ վանք կա ու դեռ շարունակում են նորոգվել ու կառուցվել։ Թեմն ունի 16 հոգևորական, որ շատ քիչ է ծխական համայնքների գործունեությունը կազմակերպելու համար։ Արդեն ավարտվել է Գանձասարի վանքին կից ճեմարանի շենքի կառուցումը։ Ճեմարանը կհոգա թեմի համար եկեղեցականներ պատրաստելու խնդիրը։ Անահիտ Մարկարյան, Գևորգ Հավաքյան, Եկեղեցական կյանք։25 տարի նրանք ապրել են տնակային պայմաններում, վառելիքի եւ սննդի մշտական հոգսնուսերին։ Այս բնակարանը Գյումրեցի Խաչատրյանների ընտանիքը նվեր է ստացել 2013 թվականին Շիրակի թեմի 1+1 բնակարան ծրագրի շրջանակում։ Անապահով որևէ ընտանիքի բնակարան նվիրելու միտքը Գյումրու 7-վերք եկեղեցու բարեկորցական ջոկատի երիտասարդների գլխում անսպասելի է ծնվել ու հաջողվել նրանց համառ աշխատանքի արդյունքում։ Այժմ իրականացնում են երկրորդ ծրագիրը։ Նախորդ ծրագրից խնայած գումարով տպագրել են 12,000 բացիկ։ Վաճառում են տարբեր կառույցների՝ բուհերի, քաղաքապետարանների, դպրոցների, խանութների եւ պարզապես փողոցում մարդկանց մոտենալով։ Բացիկի վաճառքի գինը 400 դրամ է, գնորդը մասնակից է դառնում բարեկորցական ակցիային։ Ծրագրի շուրջ աշխատում է մեծ թիմ եւ բոլորս նախ առաջինը բավարարվածություն ենք ստանում օգնելով մեկ ընտանիքի, երկրորդը ունենք մեծ պարտավորություն մեր առջև, քանի որ ճիշտ է արդեն մեկ անգամ հաջողել ենք ծրագիրը, բայց եթե հետևողական չլինենք եւ կազմակերպված չլինենք, կարող է եւ ծախողենք։ Եղել են արդեն իսկ դեպքեր, արդասամանից մեծ ցանկություն են հայտնել փոխանցել Բելգիայից, Ամերիկայից, արդեն իշքան գիտեմ Իսպանիայից էլ եղել են մարդիկ, ովքեր մեր հաշվի համարին են փոխանցել ու սա այս փաստը շատ ուրախալի է մեր համար, որ այս մեր ծրագիրը այսքան մեծ տարածում է գտել նույնիսկ մեր սամաններից դուրս։ Քաղաքի տարբեր անկյուններում եւ ծայրերում, երբ մենք անցկացնում ենք ակցիաները, մարդիկ մեծ մասամբ արդեն ծանոթ են եւ այն հարցին, թե կցանկանաք մասնակցել 1+1 մտակարան երկրորդ ծրագրին, բոլորը էլ չեն հարցնում, թե ինչ ծրագիր է, կամ չեն ցանկանում մասներ իմանալ, ուղղակի ասում են բացիկների այն թիվը, որոնք ցանկանում են գնել, եւ ուղղակի գնում են բացիկները այդ առումով, վստահության առումով 1+1 բնական երկրորդ ծրագիրը արդեն մեծ massայականություն եւ վստահություն է վայելում ժողովրդի մոտ։ 1+1 բնական երկու ծրագիրը կավարտվի դեկտեմբերի 7-ին։ Տնայցեր կարվեն, կընտրվի մի քանի անապահով ընտանիք, ապա վիճակահանության միջոցով մեկ ընտանիք բնակարան կստանա։ 7 վերք բարեգործական ջոկատի անդամներն այլ ծրագրերել են իրականացրել։ Անոթևան եւ անապահով ընտանիքների համար հագուստ, սնունդ, գրենական պիտույքներ են հավաքել։ Աշխատանքային ամենօրյա քննարկումներն անցկացնում են Շիրակի թեմի սոցիալ-կրթական կենտրոնում, որը գործում է 2007 թվականից։ Ունի կրթամշակութային, սոցիալական, երիտասարդական, հանրային հարաբերությունների բաժիններ։ Վերջերս այստեղ բացվեց նաև հեքիաթ նախակրթարանը, ուր հաճախում են միակողմանի և երկկողմանի ծնողազուրկ հոգեբանական խնդիրներ ունեցող երեխաներ։ Այստեղ երեխաները դասընթացներ, ժամանցներ, խաղային թերապիաներով են զբաղվում, դասընթացները հետաքրքիր առարկաներից նաև ուսուցողական որ տարական գիտելիքներ ունենան նախադպրոցական շրջանում, երկու անգամ սնունդ են ստանում նախաճաշ և ճաշ տարբերակով, և հիմնականում ծանոթանում են թվաբանություն, մաթեմատիկա, հայոց լեզու գրականություն, օտար լեզու անգլերեն և ռուսերեն, նաև մանկական աստվածաշնչի դասընթացներին և էթիկայի կանոններին։ Հոգեբանի կողմից նաև կազմակերպվում են ծնողավարության դասընթացներ, որոնք օգնում են ծնող երեխա առավել դրական փոխհարաբերությունների զարգացմանը։ Հեքիաթ նախակրթարանը մինչև 6 տարեկան երեխաների համար է։ Նրանց առօրյան հնարավորինս հետաքրքիր են դարձնում կենտրոնի սոցիալական աշխատողը, հոգեբանը, հոգևորականներն ու հյուրերը։ Մերի Հովսեփյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական կյանք։
Հայաստանը նոյի երկիրն է, առաջին քրիստոնյա պետությունը։ Սա ոչ միայն մեր ինքնությանն է առնչվում, այլև մեր երկրի հանդեպ տուրիստական հետաքրքրությունը, որը գլխավորապես պատմաճարտարապետական, հոգևոր ու մշակութային բնույթ ունի։ Օտարերկրացուն Հայաստանի մասին ճշգրիտ տեղեկություն տալը երկրի վարկանիշին է վերաբերում։ Պլյուսովի անվան համալսարանում որոշել են հայ հոգևոր մշակույթ, կրոնական տուրիզմ և աշխարհի կրոնները, առարկաները դասավանդել։ Պետական լեզվաբանական համալսարանում գործող միջազգային տուրիզմ գիտաուսումնական կենտրոնի խնդրանքով և Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի տնօրինությամբ այդ առարկաները հոգևորականներ են դասավանդում։ Տեր Ասուղիկ քահանակ Արապետյանը և Շահե Վարդապետ Անանյանը։ Կրթությունը երկաստիճան է՝ բակալավրիատ և մագիստրատուրա։ Անգլերեն, ֆրանսերեն, գերմաներեն, իտալերեն, իսպաներեն, չինարեն սովորած ուսանողները ձեռք են բերում հյուրընկալություն, տուրիստական օպերատորական գործ, էքսկուրսավարություն, անիմացիա մասնագիտությունները։ Դասախոսներ, ովքեր կկարողանան առավելագույն ճշգրտությամբ ներկայացնել այն բոլոր հարցերը, որոնք շոշափում են տուրիզմի ոլորտում, նույնիսկ երեխաների հոգևոր աշխարհում այդ փոփոխությունը, որ ես տեսնում եմ, որ այս երեք առարկաները վերում են, դա շատ կարևորում եմ նրանց հայրենասիրական, դա ընդհանրապես դաստիարակության գործում։ Ամբողջ 2%-ը համեմատի։ Մեր նկարահանման ժամանակ մագիստրատուրայի ուսանողների մոտ կրոնական տուրիզմի դաս էր։ Տեր Ասուղիկ քահանակ Արապետյանը հանձնարարել էր ներկայացնել մեր հարևան երկրների կրոնական խճանկարը, տեղեկություններ Վրաստանում, Ադրբեջանում, Թուրքիայում, Իրանում բնակվողների կրոնական պատկանելության մասին։ Հետո ուսանողները տեղեկություններ պարսեցին հարևան երկրներում հայկական կոթողների մասին։ Մեր նպատակն է նաև այս առարկայի միջոցով կազմել երթուղիներ դեպի հարևան երկրներ, քանի որ մեզ համար սկզբունքային նշանակություն ունի մշակույթի և կրոնի միջոցով երկխոսությամբ ազգերի և ժողովուրդների կյանքում փոխգործակցություն, համերաշխություն հաստատելու առումով։ Անշուշտ ինքնության պահպանությունը չափազանց կարևոր է, բայց ինքնության պահպանությունից զատ մարդը առաքելություն ունի նաև ուրիշի ինքնությունը՝ հարգելու, գնահատելու և պահպանելու։ Դասի ժամանակ իրանցի ուսանողը հետաքրքրվում է, էքսկուրսավարները հաճախ զբոսաշրջիկներին պատմում են, որ Էջմիածնի մայր տաճարի վրա պատկերված է Շահ Աբասի պատկերը։ Վարկած կա, որ տաճարը շահի ոտնձգություններից փրկելու համար նրա քանդակն են պատկերել։ Տեր Ասուղիկի պարզաբանմամբ այս տեղեկությունը պատմական հիմք չունի։ Այդ պատկերը, որ մենք տեսնում ենք Սուրբ Էջմիածնի հյուսիսային զանգակատան վրա, ավելի ուշ է փորագրվել, քանի որ զանգակատունն ինքն ավելի ուշ է կառուցվել 1680-ական թվականներին, իսկ Շահ Աբասյան արշավանքը դեպի Հայաստան կատարվել է 1600-ական թվականներին, նրա մահից հետո է կառուցվել զանգակատունը, հետևաբար դա Շահ Աբասի պատկերը չէ։ Շուշան Դավթյանը ավարտական աշխատանքը հենց կրոնական տուրիզմի մասին է պատրաստում։ Անահիտ Մալխասյանն արդեն աշխատում է որպես տուրիստական մենեջեր։ Երկրի տնտեսության մեջ տուրիզմը առանցքային դերակատարություն ունի, ուստի հարկ է առավել ճշգրիտ գիտելիքներ ստանալը։ Ոլորտում մեծ տեղ է գրավում հենց կրոնական տուրիզմը և հենց որպես մասնագետներ մեզ շատ ոչ թե ուղղակի պետք կա, այլ առաջնային է։ Մեր երկիրը բավականին շատ ինֆորմացիա ունի տալու տուրիստներին, օտարերկրյան մեր հյուրերին։ Բրյուսովի անվան լեզվաբանական համալսարանի միջազգային տուրիզմ կենտրոնի տնօրեն Մարինե Հայրապետյանը նշում է, հաճախ է պատահում, որ հաստատված ջերմ հարաբերությունների արդյունքում ուսանողների կնքահայրերը դառնում են հենց հոգևորականները, այստեղ նույնիսկ չմկրտված ուսանողների համար մկրտության օր են սահմանել։ Աննա Թամրազյան, Գևորգ Ավագյան, Եկեղեցական կյանք։Գևորգյան հոգևոր ջեմարանում 5 սարկավակ իրենց մագիստրոսական թեզերը պաշտպանեցին։ Էդգար Սարկավակ Սիմոնյանն ընտրել էր Արիստոտելի կատեգորիաների մեկնությունն ըստ Վահրամ Ռաբունու և Հովհան Որոտնեցու թեման՝ փիլիսոփայության և աստվածաբանության զուգորդությունը ցույց տալու համար։ Թեման քիչ է ուսումնասիրված։ Այս մեկնությունները, որոնք կատարվել էին Հովհան Որոտնեցու և Ռաբունու կողմից, նաև նպատակային առումով զենք էին հանդիսանում տվյալ ժամանակաշրջանի հեղինակների համար կաթոլիկ միսիոներների դեմ պայքարելու գործում, քանի որ, ինչպես հայտնի է, նրանք սխոլաստիկ մեթոդն էին կիրառում իրենց քարոզխոսության մեջ, իսկ սխոլաստիկ մեթոդի հիմքը հանդիսանում է հենց Արիստոտելի փիլիսոփայությունը։ Այստեղ
Ռուբիկ Սարգսակարզումանյանը սեր ունի մատենագրության հանդեպ, պաշտպանեց Ստեփանոս Լեհացու բանկ իմաստասիրական եւ աստվածաբանական թեմայով։ Մեր հավատացյալների մոտ գնալով մեծանում է քրիստոնեության հանդեպ հետաքրքրությունը առավել խորությամբ, որովհետև ավելի փորձում են գիտականորեն նաև ճանաչել քրիստոնեությունը։ Սուրբ Հովհաննես իմաստասեր օծնեցու կանոններին Մեսրոպ Սարգսակ Աշուրյանն էր անդրադարձել։ Այս կանոնները օգնեցին հայ եկեղեցուն, որպեսզի միօրինակություն պահպանվեր եւ պառակտումների ձեռք մնար եկեղեցին։ Ընդունող հանձնաժողովն ընդհանուր առմամբ գոհ մնաց աշխատանքներից։ Գնահատվում էին թեմաների արդիականությունը, գիտական նորույթը, շարադրանքը։ Հաջորդիվ իրենց ավարտաճառերը ներկայացրին Ճեմարանի Աստվածաբանության ամբիոնի սաները։ Հովհաննես Սարգսակագոհանյանը իր ավարտաճառի համար ընտրել է Պողոս Առաքյալի եկեղեցաբանությունը թեման։ Ասում է, Պողոս Առաքյալի հայացքները ավելի մատչելի ներկայացնելու համեստ փորձ է արել։ Խորհրդային իշխանության տարիների եկեղեցամերժ քաղաքականության հետևանքով հայ առաքելական սուրբ եկեղեցու հետևորդների նոր սերունդը, կարելի ասել, կորցրեց միջև այդ ունեցած եւ փոքրի շատի արմատավորված եկեղեցաբանական կամ ընդհանրապես կրոնական գիտելիքները։ Մեր նպատակն է փորձել այդ հարցերին, որ առաջանում են համայնքիցներս, որ ինչ է եկեղեցին կամ ովքեր են եկեղեցին կամ ո՞ն են նպատակը, գործառույթը, կապը Քրիստոսի, Սուրբ Հոգու կամ ընդհանրապես երկրության հետ, տալ այդ հարցերին սպառիզ եւ ձուլումբերների պատասխաններ։ Հրեշտակների մասին ուսմունքը հայ եկեղեցական մատենագրության մեջ ուսումնասիրել է Ռուբեն Սարգսակ Կարապետյանը։ Նմանատիպ աշխատանք չի կատարվել, չի ուսումնասիրվել, ուղղակի մեր քրիստոնեականում եւ այլ աղբյուրներում հեղինակների մոտ ունենք սեմ տեղեկություններ հրեշտակների մասին մի քանի էջով։ Անգամ եթե մարդը եկեղեցասեր է, որոշ անհավատություն է զգում, թերավություն է զգում հրեշտակների հոգեորակների մասին խոսելիս, շատերը չեն իմ հասկանում, որոնք են հրեշտակներ, որոնք դևեր, երբ են միջամտում դևերը, երբ են միջամտում հրեշտակները, նման եւ այլ հարցերին փորձել ենք պատասխանել մեր ավարտաճառի մեջ։ Հանձնաժողովը ավելի երկար ժամանակ քննարկեց Լևոն Սարգսակ Սահակյանի ներկայացրած աշխատանքը։ Մեսիայի կերպարին վերաբերող նյութերով Սարգսակը սկսել է հետաքրքրվել, երբ դեռ Վազգենյան դպրանոցում էր սովորում։ Ավարտաճառը գրել է Մեսիայի կերպարը առաջության մեջ հրեական եւ քրիստոնեական ընկալումների համատեքստում վերնագրով։ Այժմ սկսվել է տարածվել, կարելի ասել, մի մտայնություն, որ հինգտական իր ամբողջ կառուցվածքով համարվում է հուդայական, խոտելի, որը որևէ կապ չունի նոր կտականի հետ, եւ մարդիկ կարծես խորշում են հինգտական եզրույթից։ Այս առումով կարևոր է մեր ավարտաճառը այնքանով, որ փորձում է հաշտեցնել այդ երկու իրարամերժ թվացող երևույթները։ Լևոն Սարգսակին դիմախոսը՝ Տեր Մարկոս Քահանամանգասարյանը, թեև բազմաթիվ դիտողություններին ընդհանուր առմամբ գոհ է ներկայացված աշխատանքներից։ Շատ ուրախալի է, որ գնալով պաշտպանություններն ավելի նեղ մասնագիտական բնույթի են դառնում, օրինակ այսօր միայն Սուրբ Գրքի ամբիոնի թեզեր են պաշտպանվել։ Եվ այս նեղացումը մասնագիտական պաշտպանությունների, ուրեմն ավելի օգտակար է լինում, որ ավարտաճառերը ավելի բարձր որակի դառնան, այսինքն գնալով պատրաստվածությունը ուսանողների եւ ավարտաճառի արժեքը բարձանում է։ Բոլոր դիտողությունները հեղինակները հաշվի կառնեն հետագայում նույն թեմաներով ավելի լայն ուսումնասիրություն կատարելիս, հնարավորության դեպքում դրանք նաեւ կտպագրվեն։ Աստղիկ Հակոբյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական կյանք։ Վերջին տարիներին Գևորգյան հոգևոր ճեմարանը զբաղվում է նաև ակտիվ գրահրատարակչական աշխատանքով, այստեղ տպագրության են պատրաստվում նոր դասագրքեր, կից օժանդակ նյութեր եւ տարբեր բովանդակության հեղինակային գործեր։ Օգտագործում են սեփական ռեսուրսները։ Վերջին լույս տեսած գիրքը ճեմարանի նախկին սան, այժմ դասախոս Տեր Գաբրիել Քահանա Վարդանյանի թարգմանությունն է հունարենից։ Հեղինակը հույն աստվածաբան Գեորգիոս Ֆիլիասն է։ Այն եկեղեցական հռետորության դասագիրք է, նախատեսված հոգևոր հաստատությունների համար։ Շատ լավ գործ է արել Տեր Հայրը, քանի որ քարոզխոսությունը հովական գործունեության կարևորագույն մասերից մեկն է եւ նաեւ առնչվում է խոսքի մշակույթին առհասարակ։ Սրա կարիքը մենք զգում էինք, այժմ ունենք թարգմանական այս հրատարակությունը, գուցե շուտով ունենանք նաեւ մեր ստեղծածը, հայկական հողի վրա ստեղծածը։ Արդեն կա որոշ նյութեր քարոզխոսության վերաբերյալ հայերենով, բայց դրանք քիչ են։ Մեզ պետք է հիմա հնարավոր բոլոր միջոցները օգտագործել այդ արվեստը մեզանում
զարգացնելու, ամրապնդելու համար, որ մարդը գնա եկեղեցի ու բավարարված վերադառնա, որ հոգի, այսինքն երբեմն ձախողում է հոգևորականը պատգամ փոխանցել ժողովրդին, քանի որ լավ չի տիրապետում կարուսխոսության արվեստին։ Այսինքն ոչ թե չունի կարողություն, այլ չունի անպատասխան կրթություն։ Մեր առաջադրանքն է այդ հմտությունները զարգացնել ուսանողների մոտ։ Նյութերը հավաքում, կազմում և հրատարակում են ոչ միայն դասախոսները, այլև երիտասարդ ճեմարանականները։ Առաջին հերթին նրանք հետազոտում են հայոց հոգևոր ժառանգության լեզուն, գրաբարը։ Նկատի ունենալով, որ գրաբար ժառանգության զգալի մասը ուսումնասիրված չէ, մեկ տարի առաջ ստեղծվել է սերմնացան մատենաշարը, որտեղ հրապարակվում են հաստատության սաների գրաբարից արված թարգմանական հետազոտական աշխատանքները։ Այսօր ճեմարանը իրեն արդեն բավականին ամուր է զգում, ամուր ու հաստատուն է զգում կանած կրթության հողի վրա, դրա համար սկսվեց այս շարժումը, կարելի ասել։ Զարգացնել ու քաջալերել ուսանողների հետազոտական հմտությունները, տպագրել հաջողված կուրսայինները, ավարտաճառերը, առանցին աշխատանքները, գրահրատարակչական գործունեությունը դարձնելով ճեմարանի նպատակներից մեկը, արդեն լույս է տեսել ուսանողական մատենաշարի երկրորդ հատորը։ Գարեգին Հովսեփյանցի եկեղեցին և աղքատների խնամատարության գործը ուսումնասիրությունն է, որ Կիլիկյո աթոռի ապագա գահակալը գրել է դեռ մայրաթոռում սարկավակ եղած տարիներին։ Եվրոպայում ուսանելիս երիտասարդ ճեմարանականը հետևել է աղքատախնամության եվրոպական մոտեցումներին։ Վեց շարունակելի հոդվածների տեսքով այն տպել է Սուրբ Էջմիածնի Արարատ ամսագրում 19-րդ դարի վերջին։ Քչերին հայտնի նյութերը կազմել են Ատոմ Ղարագյոզյան և Մարտուն Շահվերդյան սարկավակները։ Աղքատների խնամատարությունը միշտ էլ քրիստոնեական եկեղեցու հիմնական առաքելության մաս է կազմել, բոլոր ժամանակներում արդիական է եղել, և հեղինակը ցանկացել է, որպեսզի եվրոպական այդ հարուստ փորձը կիրառվի նաև հայ իրականության մեջ, քանի որ դրա բացը իսկապես նկատելի է, հատկապես հեղինակի ապրած ժամանակաշրջանում։ Նույն խումբն այժմ աշխատում է Հովսեփյանց կաթողիկոսի անտիպ ժառանգությունը թարգմանելու և նոր գրքով ներկայացնելու ուղղությամբ։ Ջեմարանի մեկ այլ ամբիոնում նորանշանակ սարկավակները իրենց հիմնական պարտականություններին զուգահեռ զբաղվում են տարբեր ուսումնասիրություններով։ Մեկին հանձնարարված է ջեմարանի մասին տեղեկատու պատրաստել, մյուսը կրթոջախի արխիվների և հայտնի ջեմարանականների թղթերի վրա է տքնում։ Երրորդն ուսումնասիրում է Ներսես Միքելյանի երաժշտական ժառանգությունը, չորրորդն ավարտել է Գևորգ IV մեծագործ կաթողիկոսի մասին գիրքը։ Հերմինե Հակոբյան, Արտաշես Մաթևոսյան, Եկեղեցական Կյանք։ Thank you.